Ասկերանի շրջանի խնածախ գյուղի դպրոցի կրթական գործընթացը չի դադարել։ Դպրոցը մի քանի օր է տաքացվում է վառելափայտով։ Դպրոցի ուսուցիչները շարունակում են հագեցած ծրագրով ապահովել դասապրոցեսները։ Աշակերտները նույն ակտիվությամբ են հաճախում դպրոց, համատեղ օգնելով լուծել տաքացման խնդիրները։ Չեն փոխվել նպատակները, և աշակերտները նոր մարզադաշտ ունենալու սպասումով են լցված։ Դպրոցը քանի օր հարյուրամյա դպրոց է, այն տաքացում է փայտով։ Վառելա փայտի մթերումը վաղուց ենք կատարել, այն բավական հերիքում է։ Անգամ մայիսին էլ, երբ պետք է լինում, փայտով տաքացնում ենք դասարանները։ Մենք տաքացման խնդիր չունենք։ Մենք ոչ մի ձև չպետք է փոխենք մեր բնականոն կյանքի ընթացքը։ Ավելին, մարզական մանկական հրապարակ ենք բացելու մեր հովանավորների կողմից։ Պատրաստում ենք բացմանը, երեխաները իրենք ձեռքով ցրում են հողը, տեսել եք, խաղում են։ Չնայած ստեղծված բարդ իրավիճակին, արցախցին իր տոկունության շնորհիվ ապրում է սեփական հողում և շարունակում գործել հանուն ապագա սերնդի, հանուն վաղվա խաղաղ օրվա։ Մեր երեխաները ունեն ապրելու իրավունք, կրթվելու իրավունք, մեր ձայնը հասցրեք համայն աշխարհին, համայն հայությանը, թեկուզ այս փոքրիկ, խաղ կիսախարխուլ դպրոցում, բայց կա տաք ջերմություն, տաք սրտերի հնոց, մեր երեխաները ապրում են ապագայի հույսով, մենք օրով չենք ապրում, մենք ապրում ենք ապագայով, որովհետև Արցախը մի դարչ է, երկու դարչ է, որ գոյատևում է, Արցախը բազմադարյա երկիր է։